Ար, հե ձեր տունած քո Հերմինեն ա վատ, Հերմինե տոտա, հա։ Աղջի սիրտս գցես, տենում եմ սկորին գործ է անում, ասի ես էլ բերեմ քեզ առիթ ա, մտնեմ տենստեմ ոնց ա։ Ինչ լավ ա, վախեցա, ասի այն բա ում տուն է, ում տուն են եկե տենաս։ Նա Վազգենն էլ խառնված ծխում ա, էսյան էյան ա գնում ներվայնացած։ Մարգո էս տունն ա եղել, բայց Մարգոյին առավոտն եմ է տեսել։ Առավոտ է լավ, կենսուր ավ դեմն էր ավլում, է դեմը ավլում էր։ Լավ, դե հելնեմ նորություն լինի, էս բան եք պատվիրե։ Էս ինչ լավ տորթ ա, բայց ընթիր էս սնկով գալետ աղջի, դե գիտեք էլի դուք ինչ պատվիրեք։ Էս որն ա, Փեփո Յամն ա, դու գիտես որ իրանց սնունդը առանց հավելումների ա, դիաբետիկների համար էլ ա շատ լավ։ Բանը, ես իմ կիսուրին դիաբետիկների համար աղջի էսի պոպոկն ա իմ սիրած, մի հատ կոֆե դիր ամոթ ա, ես հիմա գնամ սկորին կասեն, էս ուր ա հելում ու տանում։ Մի հատ կոֆե դիր նոր, ես գնամ հյուրեր ունեիք, դրա համար եք, հա, սենց բաներ պատվիրը։ Աստված, էս ինչ համով ա։ Չգնաս, չէ, լը սկորին ինչ լավ ա։ Էսի, բայց մի հատ կտրենք։ Սա թաղը խառնվել ա իրար, ամոթել ա, հելել ընկել են ուլիսները, նայում են ուրիշի տունը ինչ ա կատարում։ Էսի չի չաղացնում, գիտես, չէ, ինքը առանց շաքար բան, նորմալ ընտի առողջ ապրելակերպ։ Լավ, մի հատ հելնեմ դուրս տնամ ինչ ա կատարվում։